Բարև ձեզ, սարքելի հեռուստադիտողներ, նորից եթերում Շիրակ աշխարհի սպորտ հաղորդաշարն է։ Այսօր մեր հյուրն է Շիրակի մարզպետարանի սպորտբաժնի պետ Վաչիկ Վարդանյանը, իսկ հարցազրույցի թեման իսկապես շատ կարևոր է, քանի որ քննարկելու ենք մասսայական ֆիզիկական կուլտուրա և սպորտի հետ առնչվող խնդիրները։ Պարոն Վարդանյան արդեն 3-րդ տարին է փաստորեն շրջանավարտները հանձնելու են պետական քննություն ֆիզկուլտուրա առարկայից։ Մանրամասնեք, ինչ տարրեր են ներգրավվելու այս անգամ էլ քննությունների հանձնման գործընթացում։ Ի ուրախություն մեզ սպորտի մասնագետների, ինչպես նաև ֆիզկուլտուրայի ուսուցիչների, պետությունը, կառավարությունը լուրջ ուշադրություն են դարձնում ֆիզկուլտուրային, մասնավորապես հանրակրթական դպրոցներում։ Խոսքերիս վարաբացույցը, ինչպես քիչ առաջ նշեցիք, արդեն 4-րդ տարին է փաստորեն մեր հանրակրթական դպրոցներում անցկացվելու են ֆիզիկական կուլտուրա առարկայից ավարտական pedagogical քննություններ։ Բացի դրանից, կառավարության որոշմամբ նաև այս անցած ուսումնական տարվանից 2008-2009 ուսումնական տարվանից հանրակրթական դպրոցներում ֆիզիկական կուլտուրա առարկայի ժամանակ ավելացվեց եւ բոլոր դասարաններում այժմ շաբաթական ծառայաբերնվածությունը կազմում է 3 ժամ։ Իհարկե, կառավարության այդ ձեռնարկը շատ ողջունել է, բայց մենք ունենք լուրջ խնդիրներ, մի շարք խնդիրներ, ոչ մենակ մենք նաև այս խնդիրը կա ամբողջ հանրապետությունում, քանի որ ժամաքանակի ավելացման հետ միասին ավելանում է ծառայաբերնվածությունը, իսկ մարզադահլիճների քանակը ցավոք սրտի հանրակրթական դպրոցներում շատ քիչ են, եւ դասերը փաստորեն այնպես է լինում, ասենք մարզադալիչ 1 ժամի մտնում են արդեն 2 կամ 3 դասարներ։ Ինչ խոսք, այս դեպքում արդեն ծանրաբեռնվածությունը քիչ կլինի, բայց մենք աշխատում ենք եւ դպրոցի տնօրենները եւ ֆիզկուլտուրայի ուսուցիչները աշխատում են նաեւ դասերը կազմակերպել, ավելի ու ավելի շատ կազմակերպել բացօթյա հարաբերակներում։ Պարոն Վարդանյան, մարզպետի Տիգին Նանյանի հրահանգով փաստորեն ձևավորվել է հանձնախումբ, փոքր մի քանի հոգուց բաղկացած, որը կանոնակարգում է մարզում ֆիզկուլտուրայի ուսուցիչների աշխատանքը։ Հանձնախմբի գործունեության գնահատականը տվեք։ Ուրեմն, մարզպետի հանձնարարականով անցյալ ուսումնական տարվա սեպտեմբեր ամսից մինչև օրս կա այդ հանձնախումբը ձևավորված է մարզպետարանի սպորտբաժնի աշխատակիցներով։ Իհարկե, ուսումնասիրությունների ընթացքում մենք մեր հանձնախմբի մեջ ընդգրկում ենք նաև այլ մասնագետների, մենք պարտադիր արդեն եղել ենք հանրակրթական դպրոցների շուրջ 80%-ում ուսումնասիրություն ենք անցկացրել, սկսած տասամայձանների ճիշտ գրանցումից, ավարտված ուսումնական պլանների, ծրագրերի իրականացման աշխատանքներ ենք տարել։ Իրոք պետք է ասեմ, որ կային դպրոցներ, որտեղ շատ բարձր էր ֆիզիկական կուլտուրա առարկայի դրվածքը, նաև կային դպրոցներ, որտեղ ցավոք սրտի չի կարելի, ասենք, դպրոցները համեմատել իրար հետ։ Ես կուզեի մասնավորապես շեշտել մի քանի դպրոցներ, թիվ 29 դպրոցը, արտիգի թիվ 3-րդ դպրոցը, արտիգի թիվ առաջի դպրոցը, ուրեմն և գյուղական վայրերում, և քաղաքային վայրերում ուսումնասիրությունները կատարեցինք, արդեն ու պարտադիր յուրաքանչյուր 10 օրը 1 մարզպետին, ինչպես նաև սպորտի և կրթության մշակույթի և սպորտի վարչության պետին ներկայացնում ենք համապատասխան հաշվետվություններ, տեղեկատվություններ։ Այժմ պետք է ասեմ, որ մեր աշխատանքներում կա ևս 1 լուրջ խնդիր, այն է կապված տարական օղակում ֆիզիկական կուլտուրա առարկայի դասավանդման հետ։ Ինչպես գիտենք, մարզի հանրակրթական դպրոցների շուրջ 95%-ում տարական օղակում ֆիզիկական կուլտուրա առարկայի դասավանդումը վերապահված է դասվարներին։ Բայց քանիցս անգամ, նույնիսկ մի 2 տարի առաջ նորից մենք շեշտել ենք հարցազրույցների ժամանակ, ասել ենք, որ ցանկալի է, այժմ ոչ միայն ցանկալի, այլ նաև ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ նաև պարտադիր է, որպեսզի տարական օղակում ևս առարգան պարաբեր մասնագետ ուսուցիչը։ Ինչ է ստացվում, ուրեմն մեր դասվարների, ասենք, տարիկային ցենզն ենք վերցնում, միջինիս բարձր են երեխաների մոտ, ասենք, ֆիզկուլտուրան դասավանդելու համար պետք է ավելի աշխուշ, ավելի, ասենք, երիտասարդ տարիքի։ Իհարկե, սա չի վերաբերվում բոլոր դասվարներին, ես մի փաստ եմ ուզում ներկայացնել, ուսումնասիրություններում, երբ եղանք Գյումրու թիվ 29 դպրոցում, օրինակ ես ապշեցի, ինչպես էին այնտեղ տարական ուղագի դասվարները դասպարապում, շատ բարձր որակով, արդյունավետ, և ես կասեի, նույնիսկ մեր որոշ մասնագետներից լավ դասպարապեցին։ Բայց այնուհանդերձ մենք ձգտում ենք, աշխատում ենք այնպես անել, որպեսզի իրոք տարական օղակում ևս մասնագետներ պարապեն։
Պարոն Վարդանյան, էթիկական նկատառումներից ելնելով ես չեմ կարող անուններ տալ, որովհետև տեղնել չի, բայց փաստորեն մեր ուսումնասիրությունները եւ նկարանումները տարբեր հանրակրթական դպրոցներում ցույց են տվել, որ որոշ դպրոցներում թեև կան մարզադահլիճներ, ֆիզկուլտուրան այնքան էլ բարձր որակներ չունի, այսինքն այնպիսի մասնագիտական հմտություններ չկան, որոնք հնարավորություն տան կանոնակարգել այս դասաժամը եւ երեխաները բացարձակ եւ բացառիկ պատրաստվածությամբ մասնակցեն պետական քննություններին։ Մենք պետք է չմոռանանք եւս մեկ կարեւոր հանգամանք, որ պատանիները հատկապես զորակոչային տարիքի են եւ հաճախ խոսելով նաեւ այդ բնահամակարգի սպաների զինվորների հետ, մենք միշտ միևնույն դիտողությունն ենք լսում, որ երեխաները գալիս են բանակ անպատրաստ, սա չի վերաբերում Շիրակի մարզին, սա վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը, որպես մասնագետ ինչ անել, գուցե հեռացնեն այն ֆիզկուլտուրայի ուսուցիչներին, որոնք իրենց տեղերում չեն, գուցե տնօրենները նկատողություն ստանան, կամ գուցե ռադիկալ քայլեր կիրառվեն նույնիսկ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության կողմից, ինչ եք առաջարկում, կա տեղատոմս։ Ես նախ ուզում եմ սկսել ձեր առաջի հարցադրումից, կապված այն դպրոցների հետ, որոնք ունեն մարզադահլիճ եւ այնտեղ ֆիզիկական պատրաստականությունը երեխաների, ինչպես նաեւ ֆիզիկական կուլտուրա առարգայի դրվածքը իրոք այն չէ, դրան հակառակ ունենք դպրոցներ, որոնք չունեն մարզադահլիճներ, բայց ցանկացած մարզական միջոցառման ակտիվ մասնակիցն են, ու իրոք այդ դպրոցներում աշակերտների ֆիզիկական պատրաստականությունը բարձր հիմքերի վրա է դրված։ Այդ դպրոցներից ես կուզեի նշել Գյումրու թիվ 12 դպրոցը, Գյումրու թիվ 38 դպրոցը, ցանկացած մարզային կամ տարածաշրջանային միջոցառումների ժամանակ այդ երկու դպրոցը, չնայած որ չունեն մարզադահլիճներ, բոլոր միջոցառումների ակտիվ մասնակիցն են եւ իրոք այդ դպրոցներում առարգայի դրվածքը բարձր հիմքերի վրա է դրված։ Իհարկե կան նաեւ դպրոցներ, որոնք ունեն ֆիզկուլտուրայի հարմարավետ մարզադահլիճներ, բայց նրանց մոտ աշխատանքները թեր են, ուրեմն բոլոր ֆիզկուլտուրայի ուսուցիչներին դրված է հանձնարարական, բոլոր տնօրեններին կրկին անգամ զգուշացված է, որ մյուս ուսումնասիրությունները, այդ չնայած որ մեր ուսումնասիրությունները ամենօրյան, մենք ամենօր լինում ենք դպրոցում, ցանկացած թերի աշխատանքի դեպքում արդեն մենք պատրաստ ենք միջտորտագիր ներկայացնելու վերադասին, որպեսզի իրոք լսվի այդ ուսուցիչների և տնօրենների հարցը։ Ի ուրախություն մեզ, այդ ուսումնասիրություններից հետո կարելի է ասել վիճակը գրեթե քիչ-քիչ շտկվում է, ես լիահույս եմ, որ մինչև ուսումնական տարվա վերջ, մինչև պետական ավարտական քննությունները դպրոցներում առարգայի դրվածքը կշտկվի։ Իհարկե կան օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ, այդ պատճառներից ցանկանում եմ նշել նաև, ասենք, մարզադահլիճ ունենալը, մարզագույքի խիստ պակասը, բայց ես գտնում եմ, որ անկախ ամեն ինչից, եթե ուսուցչի մոտ կա աշխատասիրությունը, սերը իր առարգայի նկատմամբ, ցանկությունը իր առարգայի հեղինակությունը բարձր պահելու համար, անպայման նրանք կհասնեն արդյունքի։ Խոսեք ռազմահայրենասիրական խաղերի մասին, ցավոք մի քանի դպրոցներ կան, ես ուզում եմ հատկապես շեշտել Սայաթ Մինասյանի ղեկավարած թիվ 37 կրթուճակը, որտեղ կանոնավոր անցկացվում են նմանապնույթ և տարապնույթ միջոցառումներ նվիրված այդ թեմային, որն ինչ խոսք շատ կարևոր է, բացի այն, որ երեխաները կոպվում են և հոգեբանորեն, բարոյական հոգեբանորեն նախապատրաստվում են բանակին, ազգային բանակում ծառայելուն և հայրենասիրական աշուշտ գործողություններ կան, էլ ինչ են տալիս այդ խաղերը։ Ուրեմն անցած 3 տարիների ընթացքում և կրթության գիտության նախարարությունը, և սպորտի և երիտասարդության նախարարությունը, և պաշտպանության նախարարությունը համատեղ անցկացնում էին նախազորակոչային և զորակոչային տարիքի երիտասարդների ռազմամարզական խաղեր։ Ցավոք սրտի ինչ-ինչ պատճառներով այդ միջոցառումը անցյալ տարվա օրացման պլանից դուրս մղվեց, և ի ուրախություն մեզ այդ միջոցառումը այս տարի արդեն կրկին անգամ մտել է օրացման պլան։ Միջոցառմանը մասնակցելու են դպրոցների, հանրակրթական դպրոցների 8-11-րդ դասարանի աշակերտները, մրցաձևերում ընդգրկված են տարբեր վարժաձևեր, ընդտուպ մինչև հրաձգությունը, ինքնաձգի, ավտոմատիկ հանդում հավաքումը։ Պետք է նշեմ, որ այս միջոցառումներում մեր քիչ առաջ իմ նշած Գյումրու թիվ 38-րդ դպրոցը նախանցած տարի դարձավ հանրապետության հաղթող։ Այս միջոցառումներում նաև մրցանակակիր է դարձել ծորակաբի հանրակրթական դպրոցը։ Իրոք այսօր մեզ համար գերխնդիր է դարձել նախազորակոչային և զորակոչային տարիքի երիտասարդների շրջանում ֆիզիկական պատրաստականությունը ապահովելու, հայոց բանակին, հայոց բանակը համալրելու ֆիզիկապես կոպված ուժեղ արի
պատանիներով և երիտասարդներով։ Պետք է ասեմ, որ նորից եմ ուզում կրկնվել, դա այսօր մեզ համար կերակա խնդիր է դարձել, և մենք աշխատում ենք այդ ամենը թեկուզ 80-90% ապահովել։ Իսկ արդեն մոտակա տարիներին կաշխատենք արդեն որևէ պատ չլինի, բոլոր թերությունները վերացված լինեն։ Գյումրի հանրակրթական դպրոցներին շատ է օգնում Շիրակի մարզի շախմատի ֆեդերացիան Մանվել Գևորգյանի գլխավորությամբ։ Մյուս ֆեդերացիաների, մարզացևերի ֆեդերացիաների աշխատանքը ինչ որ չի երևում։ Կան ֆեդերացիաներ, որոնք նույնպիսի օգնություն և ակտիվություն են հանդես բերում իրենց աջակցությունը ներշնելով հանրակրթական դպրոցներում։ Ուրեմն Շիրակի մարզում կորզում են տարբեր մարզաձևերի մարզային, քաղաքային, տարածաշրջանային ֆեդերացիաներ, ճիշտ նկատեցիք, դպրոցականների շրջանում անցկացվող միջոցառումների շրջանակներում երևի է, որ ոչ թե երևի, այլ հաստատ ամենաակտիվը շախմատի ֆեդերացիան է։ Արդեն 3-րդ տարին է, ինչ անցկացվում է դպրոցականների շրջանում շախմատի օլիմպիադա, և այդ բոլոր նախապատրաստ թե նախապատրաստական աշխատանքներում, թե անմիջական արդեն մրցումների անցկացման աշխատանքներում մեզ մեծ աջակցություն է ցուցաբերում շախմատի ֆեդերացիան, ինչպես նաև Գյումրու շախմատի մարզադպրոցը։ Եվ օգտվելով առիթից, ես իմ շնորհակալական խոսքը կուզեի ուղղել և շախմատի ֆեդերացիային, նրա նախագահին, ինչպես նաև շախմատի դպրոցին, բոլոր մրցումներում մեզ աջակցելու և սատարելու համար։ Եվ հուսով եմ, որ այս ամենը օրինակ կծառայի նաև մյուս ֆեդերացիաներին մեր համատեղ աշխատանքի ընթացքում։ Շատ լավ, բոլորովին վերջերս ավարտվեցին Հայաստանի դպրոցականների 18-րդ խաղերի մարզային բասկետբոլային փուլի մրցումները։ Անկախ այն բանից, ովքեր ախտեցին, ովքեր պարտվեցին, բոլոր դեպքերում միջոցառումը շատ կարևոր էր նրանով, որ բասկետբոլը բավականին տարածված մարզաձև է և հայերի համար նոր մենտալիտետ։ Փաստորեն մենք չունենք ուժեղ հավաքական, ազգային չունենք կանանց հավաքական, բայց շատ ուրախալի է, որ ասենք այդ մրցումներն անցկացվում են նաև Գյումրիում և Շիրակի մարզի այլ համայնքներում։ Բասկետբոլային խաղերից ընդհանուր առմամբ գոյեք ինչ տպավորություն ստացաք։ Ուրեմն բասկետբոլի մրցաշարը պետք է ասել, որ ամենամասսայական միջոցառումներից մեկը ստացվեց մեզ մոտ, ու նաև կարևոր էր այն, որ երեխաների մոտ կար բասկետբոլ մարզաձևի տակտիկական հնարքներ կիրառելու բավականին որակ։ Ես հատկապես կուզեի շեշտել Գյումրու մրցաշարը, որտեղ աշխին կան Գյումրու թիվ 10-րդ դպրոցը, 29-րդ դպրոցը, 7-րդ դպրոցը և 20-րդ դպրոցը։ Երևի հենց այս 4 դպրոցի կորի հենքի վրա էլ ստեղծվի հավաքական թիմի կորիզը, որը կմասնակցի արդեն մարզային առաջնությանը, և մարզային առաջնությունից հետո արդեն կստեղծվի մարզային հավաքական թիմը, որը պետք է մասնակցի արդեն հանրապետական մրցումներին։ Դպրոցականների 18-րդ մարզական խաղերի ծրագրում ընդգրկված է ոչ մենակ բասկետբոլը, մենք շուտով արդեն սկսելու ենք սեղանի թենիսի և վոլեյբոլի մրցումները։ Այս ամենը ավարտելու ենք մարտամսին, իսկ արդեն ապրիլից սկսվում է ֆուտբոլի և ատլետիկայի մրցաշարերը։ Հուսով եմ, որ մեր դպրոցները իրենց ակտիվ մասնակցությամբ կապահովեն այս բոլոր միջոցառումների լավագույնս կազմակերպումն ու անցկացումը։ Շիրակի մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Սահակ Մինասյանը կոնկրետ անձնական ինչ նախաձեռնություն է հանդես բերում կապված ֆիզկուլտուրա առարկայի հետ։ Ուրեմն վարչության պետը ամեն օր մենք հանդիպում ենք, ամեն օր այդ գործակարգավորական խորհրդակցություններում նրա մոտ անցկացվող պարտադիր շեշտվում է ֆիզկուլտուրա առարկայի կարևորությունը, պարտադիր շեշտվում է սպորտային աշխատանքների կարևորությունը, վարչության պետը իրոք նրա ամենօրյա ուշադրության կենտրոնում հանրակրթական դպրոցներում ֆիզիկական կուլտուրա առարգայի դրվասկն է, ինչպես նաև սպորտային միջոցառումները։ Դրա վարձ օրինակը կարող է հանդիսանալ բոլորովին վերջերս անցկացված Շիրակիցը մեր մարզամշակութային իրոք շատ գեղեցիկ հրաշք միջոցառումը, որին մասնակցեցին և հանրակրթական դպրոցները, և մյուս ուսումնական հաստատությունները միջոցառման ծրագրում ընդգրկված էին, և մարզական միջոցառումներ, և աշակերտների, ինչպես նաև ազգաբնակչության մասնակցությունը մեծ էր։ Ինչ խոսք, վարչության պետը միշտ աջակցում, օգնում, սատարում է։ Կա մի հարց թեմային առնչվող, որը բաց մնաց այսօր մեր արձազրույցի ընթացքում։ Չեմ կարծում բաց հարց, բայց ինչպեսիմ նաև ես չեմ կասկածում նաև ձեր բոլորիս խնդիրն է այսօր ունենալ առողջ սերունդ, ազգաբնակության շրջանում ապահովել առողջ ապրելակերպի ձևավորումը, ինչպես նաև
իրոք այսօր մեր հայոց բանակին պետք են միայն ու միայն առողջ պատանիներ և երիտասարդներ։ Ինչ խոսք, այս ամենը, այս խնդիրը լուծելը առաջին հերթին մեր սպորտի մարզական բնագավառի աշխատողներիս կերակա խնդիրն է։ Թիվ 30 դպրոցի հարմարավետ ու լուսավոր մարզադալիճում ավարտվեց Հայաստանի դպրոցականների 18-րդ խաղերի Շիրակի տարածաշրջանային բասկետբոլի մրցաշարը։ Գյումրիում, Արտիկում, Մարալիկում, Աշոցքում, Ախուրյանում, այլ համայնքներում անցկացվեցին առանձին մրցումներ։ Այնուամենայնիվ, իր պայքարի լարվածությամբ առանձնացավ մեր քաղաքի մրցաշարը։ 15 հանրակրթական դպրոցների և Անանյա Շիրակացի վարժարանի թիմերը խաղացին ինչքան կարող էին։ Ճիշտ է, գրանցված արդյունքներն ավելի շատ համահունչ էին ձեռքի գնդակին, սակայն չմոռանանք, որ մրցասպարեզում դպրոցական երեխաներն էին, որոնցից շատերը ընդամենը 1 տարի առաջ գաղափար անգամ չունեին բասկետբոլային կանոնների մասին, ու կեցց են այն ֆիզդասյարակները, ովքեր համարձակորեն թիմ ձևավորեցին, և այժմ Գյումրին ունի իր չեմպիոնը, դա թիվ 20 դպրոցն է, տնորեն Գրիգոր Հարությունյան, որը ղեկավարում է քաղաքի պատանեկան հավաքականի ավակ մարզիչ Արտակ Հարությունյանը։ Մրցումներն անցան համար պայքարում և 20-ի պատանիները կարողացան պարտության մատնել թիվ 29 դպրոցի իրենց հասակակիցներին։ Անկախ հանդիպումների արդյունքներից լավ տպավորություն թողեցին նաև թիվ 3, 7 և 10 դպրոցների հանրույթները։ Ու եթե մի 2 տարի առաջ քաղաքում տոն էին տալիս բացառապես թիվ 7 դպրոցի բասկետբոլիստները, ապա արդեն Գյումրիում կան մի շարք թիմեր, որոնք կարող են հավասարի պես պայքար մղել հանրապետական մրցասպարեզներում։ Հավելեք, որ մրցաշարի կազմակերպիչն է Շիրակի մարզպետարանի սպորտբաժնի պետ Վաչիկ Վարդանյանը։ Մարզական բարձագույն վարպետության դպրոցի սանուիները սկսել են ուսումնամարզական փուլը Շիրակի մարզի գեղարվեստական մարմնամարզության հավաքականի ավակ մարզիչ Անուշ Սիմոնյանի գլխավորությամբ։ Ընդամենը 10 տարի է, ինչ գործում է այս խումբը, և կան ցանկալի արդյունքներ։ Առաջին հերթին խոսքը վերաբերում է Հայաստանի բացարձակ չեմպիոնուհի Նաիրա Մինասյանին։ Նոր մրցաշրջանում այս մարզուհին պատրաստվելու է Մոսկվայում կայանալի Գրան-պրի միջազգային մրցաշարին, առաջին անգամ սպորտի վարպետի ծրագրով։ Եվս մեկ մարմնամարզուհի Ինեսա Սիմոնյանը ապրիլի 4-ին մեր հանրապետությունը կներկայացնի Բելգիայում, որտեղ կանցկացվի Եվրոպայի գավաթի Win for Life խաղարկությունը։ Վերոյշալ երկու ստուգատեսներն էլ մեծ նշանակություն ունեն վարկանիշային առումով, ուստի և շատ պատասխանատու են։ Սակայն այսքանով չի ավարտվի մարզօջախի սանուիների առաքելությունը եվրոպական մրցասպարեզներում։ Կայանալու է նաև Յալտայի միջազգային մրցաշարը, որի մասնակիցները հանդես կգան 3 ծրագրով՝ սպորտի վարպետի, երիտասարդական ու պատանեկան։ Մարզադպրոցում այս կարևոր մրցաշարին կգործուղվի ոչ միայն փորձառու Ասիա Սիմոնյանը, Նաիրա Մինասյանն ու Ինեսա Սիմոնյանը, այլև Կատրինա Մանուկյանը, որը հանդես կգա նաև Բելգիայում, Անգելինա Աբգարյանն ու Լուիզա Մանուկյանը, թեև ճշգրտված չէ ֆինանսական միջոցների հայթայթման խնդիրը, և գուցե այն լուծվի ընտանիքների սեփական եկամուտների հաշվին։ Մրցաշրջան 2009 թե Շիրակի մարզի բռնցքամարտի մեծահասակների ավակ մարզիչ Մեխակ Ղազարյանի և թե պատանեկան ընտրանու ավակ մարզիչ Սամվել Բաղդասարյանի հավաստիացմամբ հատուկ տարի է հանդիսանալու մեր պատանի բռնցքամարտիկների համար։ Ավանդույթներ ունեցող քաղաքը չի կարող չունենալ իր չեմպիոնները։ Արդեն 22 տարի է, ինչ Մեխակ Ղազարյանի Եվրոպայի չեմպիոնական տիտղոսը մնում է անգերազանցելի։ Ցավոք, Հայաստանի անկախացումից հետո միակ գյումրեցի բռնցքամարտիկը դարձավ Բակրատ Օհանյանը, ում հաջողվեց լրջագույն հաջողությունների հասնել միջազգային ռինգերում։ Նա նվաճեց Եվրոպայի պատանիների հաղթողի, ինչպես նաև հետագայում դա հաջողվեց Էդգար Մանուկյանին, ապա Արգենտինայում դարձավ աշխարհի երիտասարդների չեմպիոն, որից հետո Խորվաթիայում կանգնեց Եվրոպայի մեծահասակների առաջնության պատվարտակի 3-րդ աստիճանին։ Ներկա պահին այս մրցանակը փաստորեն անհասանելի է գյումրեցի բռնցքամարտիկների համար։ Մարզիչները համոզված են, որ Գյումրիում այսօր էլ կան տաղանդաշատ բռնցքամարտիկներ, ինչպես օրինակ Եվրոպայի պատանեկան առաջնության 3-րդ մրցանակակիր Ջոնիկ Տոնոյանը, սակայն ուսումնամարզական հավաքները քիչ են մեծ արդյունքների ճանապարհին։ Հարկավոր են միջազգային մրցումների փորձ ու կանոնավոր շրջագայություններ արդյունավազն ԱՊՀ մակարդակով, իսկ տարին աննախադեպ է, քանի որ Երևանում է անցկացվելու աշխարհի պատանեկան առաջնությունը, որին մասնակցելն արդեն մեծ պատիվ է։ Թորոս գյուղում անցկացվեց Շիրակի ձմեր 2009 մարզամշակութային միջոցառումը, որի կազմակերպիչն էր Շիրակի մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչությունը։ Թորոս գյուղի կենարարոտում առանձնակի հաճերի պահեր պարգևեց այն ներկաներին, ու թեև միջոցառման կազմակերպիչներն աշխատել էին, որ այն հագեցված լինի նաև տարաբնույթ գեղարվեստական կատարումներով, այնուամենայնիվ արարողությունը նախևառաջ սպորտային թեկվածություն ուներ։ Միջոցառմանը հաճույքով մասնակցեց նաև Շիրակի մարզպետ Լիդա Նանյանը։
Իսկ մարզպետարանի ենթակայության ներքո գործող մարզադպրոցների ու հանրակրթական հաստատությունների սաները հաճույքով իրենց կարողությունները դրսևորեցին մի շարք մարզաձևերում. Դահուկա վազք, բազկամարտ, պարանի ձգում, ծառաձողի բարձրացում, շախմատ։ Կարևորն այն է, որ միջոցառման մասնակիցներն ու ուղղակի ներկաները թարմացան, լիցքաթափվեցին առօրյա հոգսերից, ինչը մարզամշակութային այս արարողության թերևս ամենամեծ արժանիքն էր։ Շիրակի մարզպետարանի սպորտ բաժնի պետ Վաչիկ Վարդանյանն ամփոփեց օրվա մարզական արդյունքները։ Անկախ ամեն ինչից, Շիրակի ձմեր 2009 խորագրի ներքո մի քանի ժամի հանգիստը լիարժեքորեն ծառայեց իր նպատակին և իր առանձնադուկ դրվագներով ոգևորեց հավասարապես թե ղեկավարությանը, թե մասնակիցներին և թե ներկաներին։ Քաղաքապետարանի ֆուտբոլի դպրոցի մարզադահլիճում պատանի սաներն ամենօրյա մարզումների միջոցով աստիճանաբար ձեռք են բերում օպտիմալ մարզավիճակ, նախապատրաստվելով Հայաստանի առաջնությանը։ Հերթական պարապմունքի օրն էր 95-96 թվականներին ծնվածների թիմի համար։ Ավակ մարզիչ Շիրակ թիմի նախկին կիսապաշտպան սպորտի վարպետ Գևորգ Ալեքսանյանը նշեց, որ անցած մրցաշրջանում հիմնականում փոքր տարիքի պատճառով այս թիմը չկարողացավ մասնակցել Հայաստանի առաջնության մրցումներին ու բավարարվեց մարզային ստուգատեսով, որտեղ գրավեց երկրորդ տեղը։ Այս առաջնությունում կա նպատակ տեղ զբաղեցնել մրցանակային երյակում, որը ոչ դյուրին գործ է։ Ուստի յուրաքանչյուր օր մարզիչները կազմակերպում են ոչ միայն գնդակախաղ, այլև նախավարժանքներ ֆիզիկական պատրաստակալության բարձրացման նպատակով։ Գևորգ Ալեքսանյանը նշում է մի քանի անուններ, ովքեր հաջող քննություն բռնեցին անցած մրցաշրջանի մարզային փուլում։ Այդ խաղացողներն են աջ պաշտպան Արտուշ Վարդանյանը, պաշտպան Լևոն Մակարյանը, կիսապաշտպան Շահեն Շահինյանը, հարձակվողներ Արտուր Վարդանյանն ու Կարլեն Գևորգյանը։ Վերջինս անցած մարզային առաջնությունում դարձավ թիմի ռմբարկուն 6 գնդակ անցկացնելով մրցակիցների դարպասները։ Անաշտ մրցակցություն է սպասվում, քանի որ Հայաստանի բարձագույն խմբի պատանեկան առաջնությունում ներգրավելու են 12-ից 14 թիմեր, սակայն գյումրեցի պատանիները լի են վճռականությամբ։ Թիվ 30 դպրոցի մարզադահլիճում կայացավ սեմինար պարապմունք Շիրակի մարզի հանրակրթական դպրոցների տնօրենների և ֆիզկուլտուրայի ուսուցիչների մասնակցությամբ։ Հաջորդ ուսումնական տարվանից կրտոջախներում մտցվելու է նոր առարկա՝ ֆուտբոլ, որը դառնալու է պետական քննական առարկա։ Նախաձեռնությունը պատկանում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային և կրթության ու գիտության նախարարությանը։ Երևանի ժամանել էին Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ներկայացուցիչներ Արթուր Աբրահամյանը, Հովանես Փլավչյանը, Սամսոն Հակոբյանն ու Լիանա Հայրապետյանը։ Դպրոցների ֆիզդասյարակները կստանան հատուկ ձեռնարկներ, որտեղ յուրաքանչյուր դասարանի համար առանձին նախատեսված են տեսական ու պրակտիկ վարժություններ, մասնավորապես վազք բարձր մեկնարկից, հետեղից, գնդակի ճիշտ հարված ու կասեցում, իսկ բարձր օղակների համար նաև հարված դեպի դարպասը, գնդակի նետում, կասեցման, վարման, խապսերի խլման, իսկ տակտիկական պատրաստականության բարձրացման նպատակով պաշտպանողական և հարձակողական ֆունկցիաների իմացություն, դիրքի ճիշտ ընտրություն, փոխօգնություն խաղընկերոջը, կոմբինացիոն գործողություն, մրցակցի տուգանայինի իրացման պահին պատի ճիշտ կազմում։ Մինչև նոր ուսումնական տարին մի քանի սեմինար պարապմունքներ ևս կանցկացվեն։ Ամենակարևորն այն է, որ ֆուտբոլը ամենամասսայական մարզաձևը այսօր մտնում է դպրոցներ, և դա շատ գովելի է։